Ֆորտունա մարզային հեռուստաընկերության ուղիղ եթերում իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը կրկին բարև ձեզ։ Եվ այսպես հարգելի հեռուստադիտողներ, այժմ կապ ենք հաստատում Լոռու մարզպետարան, որտեղ տեղակայված ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկում է գտնվում Դիանա Մարտիրոսյանը, ումից փորձելու ենք վերջնական տեղեկություններ ստանալ տվյալ տեղամասի արդյունքների վերաբերյալ։ Դիանա, քանի որ եթերը ավարտում ենք, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել որակյալ եւ կարեւոր տեղեկատվության համար եւ ուզում եմ ուղղել առաջին եւ ամենակարեւոր հարցի վերջո այդ տեղամասում այյոն թե ոչն է գերակշռում։ Բացի դա, ես եմ շնորհակալ թե ձեզնից, թե մեր հեռուստատողից, որ մինչ այժմ մեզ հետևում էին, մենք աշխատում ենք մեր հեռուստատողի համար։ Ասեմ, որ մեր տեղամասում այյոն գերակշռում է։ Անվավեշ քվեարկելների թիվն է 1231, ոչ քվեարկել են 9159 մարդ և 11801 մարդ քվեարկել է այո, մայր օրենքի փոփոխությանը։ Շատ բարի, եւ հետաքրքիր է, կան տարածաշրջաններ, որոնք աչքի են ընկնում այոյով կամ ոչով, ինչ կարող ես այդ մասին ասել։ Այո, բավականին հետաքրքիր պատկեր ունենք, օրինակ Ճոճկան համայնքում այոն շատ իրակշիր ձայների մեծամասնություն ուներ, նույնն է Շնողում։ Շնորհակալություն Դիաննա, ունես ավելացնելու որևէ բան։ Չէ, կուզենամ շնորհակալություն հայտնել թե ձեզ, թե հեռուստադիտողին և բարի ամսի 7 եմ ցանկանում բոլոր, դեկտեմբերի 7։ Շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ Լոռու մարզպետարանում տեղակայված ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից մեկից տեղեկություններ էր հաղորդում Դիաննա Մարտիրոսյանը, այժմ փորձելու ենք կապ հաստատել նաև մեր գործընկերոջ հետ, Անի Հարությունյանի հետ, ով կներկայացնի հերթրական ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի տվյալները։ Մինչ այդ նշեմ, որ Ստեփանավանից, Տաշիրից և Սպիտակից ստացված տեղեկությունների համաձայն նշված համայնքներում ևս այոն գերակշռում է, տարածաշրջաններում ևս այո են ասել, սա հիմնականում այո են ասել իհարկե նախնական տվյալներով սահմանադրական փոփոխությունների նախագծին։ Եվ այժմ պարզենք, արդյոք հաջողվել է կապ հաստատել Անի Հարությունյանի հետ։ Անի, դու մեզ լսում ես։ Այո, ծաղկի։ Հիշեցնեմ, որ ես աշխատում եմ 29 հանրաքվեին ընտրատեղամասում, 20:00-ից մինչ այս ժամը ամփոփված տվյալների համաձայն այս ընտրատեղամասում գերակշռում է այոն, նախնական տվյալներով 13,384 այո, 8,056 ոչ և 826 անվավեր ճանաչված քվեաթերթիկ, այսքանը սարքիս։ Շնորհակալություն քեզ եւս, Անի, ողջ օրվա ընթացքում արտակարգ ռեժիմով աշխատելու համար, հարգելի հեռուստադիտողներ, եւ ներկայացնելու ենք ամենահետաքրքիր թվային պատկերը արդեն Վանաձորի վերաբերյալ, իմ տեղեկություններով կատարված է հաշվարկը ամբողջությամբ եւ պարզ է, թե քանի մարդ է այո եւ քանի մարդ է ոչ քվեարկել փոփոխությունների նախագծին։ Եվ այսպես այժմ կապ ենք հաստատում Վաչե Մատինյանի հետ, ով եւս աշխատում է Լոռու մարզպետարանում տեղակայված ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում։ Վաչե, այս պահին կապ ենք հաստատում Լոռու մարզպետարան, Վաչե, լսում ես մեզ։ Լսում եմ, Սարգիս։ Եվ խնդրում եմ ներկայացնես տվյալները, որոնք այս ժամերին թերևս ամենահետաքրքիրն են եւ այսպիսով պիտի ամփոփենք։ Սարգիս, նշեմ, որ թիվ 30 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում թվով 37 ընտրատեղամասից առաջին պաշտոնական տվյալներն այսպիսին են. Քվեարկության իրավունք ունեցող 61,088 մարդուց հանրաքվեին մասնակցել է 22,804-ը, ընդ որում այո քվեարկել է 7,021 մարդ, ոչի կողմնակից է եղել 14,591 մարդ, անվավեր ճանաչվել է 11,151 քվեաթերթիկ, այսքանը սարքիս։ Շնորհակալություն, Վաչե, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ Լոռու մարզպետարանում տեղակայված ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից հաղորդում էին իմ գործընկերները։ Այսպիսով Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության անունից շնորհակալություն ենք հայտնում հանձնաժողովներին և ընտրատեղամասերի աշխատակիցներին ողջ օրվա ընթացքում մեր աշխատանքներին գոնե չխոչընդոտելու համար։
Եվ տեղեկացնեմ նաև, որ Ֆորտնա լորմարզային հեռուստաընկերության լրատվական ծառայությունը մարզի ողջ տարածքում այսօր աշխատեց հատուկ ռեժիմով, որպեսզի ապահովենք տեղեկատվություն ստեղծված իրավիճակի և հանրաքվեի վերաբերյալ։ Այսպիսով, Վանաձորը ոչ է ասել նախագծին, սահմանադրության նոր նախագծին, իսկ ահա Լոռու մարզի ընդհանուր պատկերով ԱՅՈ-ն ավելի գերակշռում է 4 քաղաքային համայնքներում, հիմնականում քվյարկե շատ են ԱՅՈ-ի կողմնակիցները։ Այսպիսով, մոլորակ լրատվականը եթերում ավարտում է իր աշխատանքը, եթե ձեզ հետաքրքրում է, թե ինչպես է գնահատել ընտրությունների ընթացքը Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը, կամ ինչպես են անցել ընտրությունները Լոռու մարզում, ապա կարող եք հետևել նաև հավելված տեսանյութերին, իսկ մոլորակ լրատվականը եթերում կլինի արդեն աշխատանքային երկու շաբթի օրվանից։ Այնպես որ մնացեք մեզ հետ, շնորհակալություն, որ հետևում էիք Ֆորտնայի ընթացքին, այսքանը, ցտեսություն և ամենայն բարիք։ Անպայման, առավոտ շատ շուտ, ես իմ քաղաքացիական պարտքը ընտանիքիս հետ կատարել եմ և ավանդույթը չեմ խախտել, որովհետև ես իմ ընտանիքի անդամների հետ անպայման բոլոր համապետական և բոլոր ընտրություններին մասնակցում եմ։ Այս անգամ սպասարիքները, ակնկալիքները ինչպեսին է պահանջվում։ Այս անգամ ես իմ ընտրությունը կատարել եմ հանուն Հայաստանի Հանրապետության ապագայի, հանուն նոր սահմանադրության։ Նաև ընթացքի մասին արդյոք խնդիրներ եղել են կամ հետևում եք ընթացքին, ինչ կարող եք ասել։ Ընթացքին հետևում ենք, որովհետև մենք բոլոր ընտրատեղամասերում ունենք վստահված անձիկ և վստահված անձանց միջոցով փորձում ենք հասկանալ նախ մասնակցության ակտիվությունը, նաև համայնքի ղեկավարների հետ համատեղ ենք քննարկում, թե ինչ մասնակցության թիվ կա, արդյոք այն անցնում է ազատ, արդար, թափանցիկ, պետք է անկեղծ ասեմ, որ մինչ այս պահը որևէ դժգոհություն չկա, որևէ մի կողմից, շատ կարևոր է նաև ընդդիմադիր քաղաքական ուժերի ներկայությունը և մենք շատ ոգևորվեցինք, երբ որ ընտրատեղամասերում կային նաև դիտորդներ, կային նաև վստահված անձիկ և բոլոր քաղաքական ուժերը ներկայացրել են իրենց ներկայացուցիչները։ Սա իհարկե զգոն է պահում բոլորին և ես համոզված եմ, որ այս զգոնությունը կապահովի միջև ընտրությունների ավարտը և մենք կունենանք փայլուն հերթական ընտրությունները։ Պարոն Մարզպետ, հանձնաժողովի նախագահների մոտ, որոշ նախագահների մոտ կար դժգոհություն կապված պասիվության հետ, մասնավորապես ծայրամասային հատվածներում, ակտիվություն ինչպես այդ գնահատում, արդյոք գոհացուցիչ է մինչ այս պահին։ Չեմ կարծում, որ այս պահին դժգոհություն լինի ակտիվությունից, որովհետև ունենք ընտրատեղամասեր, որտեղ նույնիսկ հերթեր են գոյանում, բնականաբար այդպես էլ սպասվում էր, որովհետև վերջին երկու օրերին մարզում աննախադեպ ցուրտ էր և գիշերներ միջև մինուս 10-12 աստիճան, դե բնականաբար առավոտյան միջև 8-ից 11 անկեղծ ասած բոլոր մարզիկ համայնքներում շատ ցուրտ էր և օրը բացվելու հետ մարդիկ էլ իրենց ակտիվությունը դրսևորեցին։ Պարոն Մարզպետ, բացի այն, որ մենք ինքներս լուսաբանում ենք ընտրությունների գործընթացը, նաև հետևում ենք տարբեր լրատվամիջոցների տարածումներին, մասնավորապես հայտարարություններ եղել, թե իբր Կուրթան համայնքի ղեկավարը ճնշում է գործադրում իր համայնքի բնակիչների վրա, արդյոք սա համապատասխանում է իրականությանը, թե ոչ, հաջորդ հարցը, թիվ 32 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի ղեկավար Սարգիս Սուքյասյանից փորձեցինք ժամը 2-ի, 5-ի և 8-ի դրության տվյալներ իմանալ, որը սահմանված է օրենքով, սակայն նա վաճառաբանեց զբաղվածությունը և տեղեկացրեց, որ տվյալներն ուղարկվում են մարզպետարան, մենք կարող ենք մարզպետարանից իմանալ, մինչդեռ մյուս 3 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովների նախագահները պատրաստակամություն հայտնել են և մենք ունեցել ենք այդ ժամիտրությամբ տվյալներ։ Ինչպես հնարավոր կլինի հարթել այս միջադեպը, այնուամենայնիվ մեր ունկնդիրները ցանկություն ունեն տեղեկանալու, թե ինչ իրավիճակ է տիրում ընտրական հանձնաժողովը։ Բնականաբար ցանկացած լրատվամիջոց իրավունք ունի մասնակցության թվի մասին ինֆորմացիա ստանալու, կարծում եմ, որ այդ փոքր անճշտությունը շատ արագ կհարթվի, իսկ ինչ վերաբերում է Կուրթան համայնքին, ապա իմ ունեցած տեղեկատվության համաձայն Կուրթան համայնքում ընդամենը մի միջադեպ է գրանցվել, դա ես կասեի նույնիսկ միջադեպ չի, տարեցքին փորձել է
իբր հանձնաժողովի անդամներին հարցնել, թե արդյոք կարող է ամուսնու փոխարեն քվեարկել, իհարկե մերժել են, կինը մի փոքր նեղվել է, որ ամուսինը հիվանդ է, ուզում է իր փոխարեն ընտրի, բնականաբար մեր օրենքը թույլ չի տալիս որևէ մեկը, թեկուզ կին, ամուսին, երեխա, բարեկամ, էական չի, որևէ մեկի փոխարեն ընտրություն կատարի, բնականաբար հանձնաժողովը մերժել է և մի փոքր այսպես անհամաձայնություն է ստեղծել։ Ուրիշ կուրթան համայնքից մենք այս պահի դրությամբ ինֆորմացիա չունենք և ես կարծում եմ, որ որևէ մի համայնքի ղեկավար որևէ կարգի ճնշում չի կարող գործել մեր բնակության վրա։ Պարոն Ալբանդյան, և ինչ ելք եք ակնկալում ընտրություններից, կարող եք պատասխանել։ Արավոտյան ժամուղթից երեկոյան 20.00 ուղիղ 12 ժամ օրենքով սահմանված կարգով Լոռու մարզի 221 քվեարկության տեղամասերը բացվեցին ու ժամանակին էլ փակվեցին։ Ողջ օրը դիտորդներն ու տարբեր խմբակցություններից վստահված անձին վստահեցնում էին, որ ականատես չեն եղել որևէ խախտման։ Չէ, սկսված ժամանակից ինչ ընտրությունը արդեն սկսվել է, նորմալ է, ոչ մի արտարոց դեպք չի պատահել։ Ուզում եմ նշել, որ մեր ընտրատարածքում 30/30 ընտրատարածքում ոչ մի արտարոց դեպքեր չեն գրանցվել, խախտումներ չեն եղել, առավոտը ժամը 8-ից այստեղ եմ և կարող եմ ասել, որ ամեն ինչ ընթանում է իր բնականոն հունով։ Ահազանգեր այն ու ամենայն իվ կային, օրինակ որոշ դիտորդներ օրենքի խախտման փորձ են կատարել արագ կասեցվել է։ Ուրեմն խնդիրներ եղավ դիտորդների հետ կապված, որոնք ցանկանում էին քաղվածքներ կատարել ընտրողների ցուցակներից, որը օրենքով խստորեն արգելվում է, հարցեցինք ամեն ինչ։ Իսկ Ահակուրթան համայնքից ստացված ահազանգը ամենասկանդալային էր, լրագրողներն իմացել էին, որ իբր Կուրթանի գյուղապետը բնակիչների քվեարկության գործում փորձել է միջնորդություն կատարել։ Մարզպետ Արթուրն Ալբանդյանը այս տեղեկությունը հերքեց։ Այն ունեցած տեղեկատվության համաձայն Կուրթան համայնքում ընդամենը մի միջադեպ է գրանցվել, դա ես կասեի նույնիսկ միջադեպ չի, տարեցքին փորձել է իբր հանձնաժողովի անդամներին հարցնել, թե արդյոք կարող է ամուսնու փոխարեն քվեարկել, իհարկե մերժել են, կինը մի փոքր նեղվել է, որ ամուսինը հիվանդ է, ուզում էր իր փոխարեն ընտրի։ Մոլորակ լրատվականի նկարահանող խմբերը նկարահանումներ են կատարել մարզի ավելի քան 5 տասնյակ քվեարկության տեղամասերում, բոլորում տեղամասերի ղեկավարները վստահեցրին, խնդիրներ չեն եղել, քվեարկությունը անցել է սահմանված կարգով։ Խախտում, որևէ դիմում բողոք կամ խախտումների վերաբերյալ որևէ տեղեկատվություն չենք ստացել։ Տարածքային հանձնաժողովում որևէ դիմում բողոք չենք ստացել։ Ողոքներ չենք ստացել մենք։ Հանձնաժողովների նախագահները քվեարկության 12 ժամերի ընթացքում առաջացած խնդիրները ներկայացնում են որպես փոքր խնդիրներ, նրանց վստահեցմամբ դրանք որևէ ազդեցություն չեն կարող ունենալ քվեարկության արդյունքների վրա։ Ինչ վերաբերում է ընտրողների ակտիվությանը, ապա պետք է նշել, որ օրվա առաջին կեսին վերջիններս պասիվ էին, հետո շատ արագ ակտիվություն նկատվեց, նույնիսկ հերթեր գոյացան, իսկ հարյուրվա ավարտին քվեարկությունը շարունակվեց նորմալ ակտիվությամբ։ Այսպիսով այժմ փակ են տեղամասերը, հանձնաժողովները աշխատում են, որպեսզի ներկայացնեն վերջնական տվյալներ։ Մոլորակ լրատվականի նկարահանող խմբերից մեկը վաղ առավոտից աշխատում էր մարզկենտրոնում ու Լոռու մարզի հյուսիսարևմտյան տարածաշրջանում։ Նկարահանումները սկսվեցին Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում տեղակայված 30/37 ընտրական տեղամասում։ Քվեարկությունն այստեղ, ինչպես մեր այցելած մյուս տեղամասերում, սկսվել էր ճիշտ ժամանակին։ Հանձնաժողովի կազմը, ինչպես նաև դիտորդական առաքելություն իրականացնող անձիկ, իրազեկ էին քվեարկության կարգին։ Հաշվի առնելով, որ կապրենք ավելի բարեկեցիկ կյանքով, և այս բարեփոխումը միգուցե և ինչ-որ դրական շարժ նկատենք դրանից ելնելով։ Նկարահանող խմբի հաջորդ կանգառը Վանաձորի 29/8 ընտրատեղամասում էր, այն է 17-րդ դպրոցի շենքում։ Նկարահանման պահին իր քաղաքացիական պարտքը կատարել էր 45 մարդ։ Առաջին անգամ քվեարկողներն ի դեպ այս տեղամասում հանդիպում էին անակնկալի շնորհավորանքի ու ծաղկե փնջի տեսքով, և դիտորդները և քաղաքացիները հանրաքվեի գործընթացից գոհ էին։ Ոչ մի խնդիր չկա, ամեն ինչ կարգին է։
Կեսօրին արդեն տաշիրի 32 կոտորակին, այնուհետև 32 կոտորակ 2 ընտրատեղամասերում էինք։ Այստեղ ըստ ամենայնի որոշ դժվարություններ էին առաջացել կապված ծրարը քվեատուկ գցելուց առաջ կնքելու հետ, որոշ դժվարություններ էլ առաջացել էին անձնագրերի համապատասխանության հետ, որը հանձնաժողովի անդամների և դիտորդների ուշադրությունից չվրիպեց և ձեռնարկած քայլերի արդյունքում արագ վերացվեց։ Խոչընդոտներ, ոչ մի խոչընդոտ, ես ինքս ընտրել եմ։ Ոչ մի դեպք, ոչ մի առանձնապես դեպքեր չեն գրանցվի, ամեն ինչ նորմալ է։ Պետք է ծրարը կնքեն, նոր գցեն, զգուշացնում ենք 1-1, բայց ընդհանուր 80-ից 90% տեղեկացված են, շատ քիչ որ չգիտեն։ Իսկ արդեն 32 կոտորակ 1 և 32 կոտորակ 3 ընտրատեղամասերում և քվեարկության մասնակիցների թիվն ներմեց և քաղաքացիների ակնկալիքները։ Հանրաքվեի ընթացքից գոհ էին ոչ միայն վերջիններս, այլ նաև ընդդիմադիր դաշտի վստահված անձիկ։ Բնական հունովա գնում գործընթացը։ Թերություններ չկան, բան չկան։ Շատ լավ, ամեն ինչ շատ լավ կլինի։ Տեղափոխվենք Ստեփանավանի տարածաշրջան։ Ժամը 4-ից 6-ը այստեղ ընտրատեղամասերում քաղաքացիների մասնակցությունը փոքրինչ պասիվ էր։ Ի տարբերություն նախորդ տեղամասերի այստեղ վստահված անձիկ քիչ էին, փոխարենը դիտորդներն էին շատ։ Նախորդ տարիների ընտրությունների հետ համեմատած համարյա փոփոխություն չկա։ Նշված ոչ մի տեղամասում նկարահանումների ընթացքում անվավեր քվեաթերթիկների մասին տեղեկություններ չեն եղել։ Ձեր քվեարկողներին օգնողները գրանցվել են համապատասխան մատյաններում, իսկ արկաթերությունները վերացվել են տեղում։ Վերջում նշենք նաև, որ Լոռու մարզի հյուսիսարևմտյան տարածաշրջանի ընտրատարածքների մեր նկարահանող խմբի այցելած տեղամասերը ընտրվել են պատահականության սկզբունքով օբյեկտիվությունը պահպանելու նպատակով։ Հերմինե Յավերյան, Արեն Աղավելյան, Մոլորակ։